44-օրյա պատերազմում զոհված տղաների մարմինները Աբովյանի դիահերձարանում պարկերի մեջ հատակին պահելու համար քրեական գործ հարուցելու միջնորդությունը մերժել են քնչական կոմիտեն և դատախազությունը։ Այդ որոշումների դեմ դատարան բողոք է տարել փաստաբան Գարիկ Գալիկյանը։ Դատական նիստը նշանակված է հուլիսի 1-ին, սկանդալային այս դեպքը բացահայտվել էր 2021-ի մայիսին, երբ զոհվածների հարազատները Աբովյանի դիահերձարանի նկուղում հայտնաբերել էին տղաների մարմինները պարկերի մեջ հատակին գցած։ Այս բացահայտումից հետո աշխատանքից ազատվել էին դիահերձարանի վարիչն ու երկու աշխատակից։ Ի դեպ, մամուլի տեղեկություններով այս պահին Մեծամորի և Հերացու դիահերձարաններում մոտ 86 մարմին կա։ Զոհերի հարազատները հրաժարվում են ընդունել, որ դրանք իրենց որդիների մարմիններն են։ Thank you.